Լայվ ենք։ Բարի երեկո մեր ռեջի հետևորդներ, այսօր երկուշաբթի է եւ ինչպես միշտ ծանր աշխատանքային երկուշաբթին սկսում ենք թեթև տեխնոլոգիական զրույցով եւ այսօրվա մեր Zoom Room-ի հյուրն է Ալբերտ Պողոսյանը, 360 Stories Company CEO-ն։ Բարի երեկո Ալբերտ, շնորհակալություն, որ համաձայնեցիր միանալ մեզ, ներողություն, որ տեխնիկական պատճառներով փոքրինչ այսպես ուշ սկսեցինք։ Ողջույն։ Ողջույն, շատ հաճելի է լինել այստեղ ու շատ ակիա զրույցը հուսով հետաքրքիր կլինի բոլորի համար, ոչ միայն մեր։ Okay. Աբջան, արի սկսենք ասենց ասած սկզբից, հա, սկզբից։ Ես դե քեզ շատ շուտվանից եմ ճանաչում, դու ինձ նաև ամերիկյան համալսարանում PMPS դասավանդել, հետո այտենց տարբեր տեղերում առնչվել ենք ու հեսա դրա մասին էլ կխոսենք։ Ես կուզեմ մի քիչ դու քեզ պատմես, թե դու որտեղից եկար տեխնոլոգիական աշխարհ եւ ոնց մնացիր այդտեղ։ Okay, ես ստանդարտ տարբերակով պատմեմ։ Դե ավարտել եմ համասանը տնտեսագիտական, այն ամենաստանդարտ տեղը, որը կա ավարտես, բանակում եմ ծառայել դրանից հետո, մինչև այդ հենց ուսման ընթացքում է արդեն MoneyGram բաժնի supervisor-ն էի բանկում, եւ բանակից հետո նույն վստահ էի, որ IT-ում պետք է աշխատեմ։ Եվ դե շատ չտևեց, շատ արագ սկսեցի Synergy ընկերությունում աշխատել։ Եվ թույն աշխատանք է գտե, Հայաստանում սա երազ են տենց աշխատանք գտնել, Synergy-ն շատ հավես պրոդուկտ ունի, որ զարգացող երկրների համար, ու ես պատասխանատու էի Latin America and Africa։ Ու այդ իմ նշանակում էր լիքը պետք է travel անես այդ երկրներ, ոչ մի հավես բան էր, բայց հետաքրքիր նենց եղա, որ ընդունվեցի համասարան, անգլերեն սովորեցի, եւ դրանից հետո երբ վերադարձա Project Management Association, ինչպես ասացի, եւ ի միշտ IT-ում էի, բայց երևի թե կարելի ասել outsource տարբերակում։ Այդպես էր այն ժամանակ, դու չէիր կարող տենց ընկերություն սարքեիր Հայաստանից ու product մի անգամ սարքեիր, եւ մտածում եմ այս product մտածելը կերպնա շատ կարևոր։ Հետո ապրում էի տարբեր տեղեր, երկեա բոլոր տեղերը նախագծել եի, անում ամենաերկարը Բերլինում եւ Պեկինում, Չինաստանում։ Դրանից հետո գնացի Ամերիկա, այնտեղ առաջին ընկերությունը, որ ոկայն հաջողակ էր, Knox Labs, որը հենց VR-ը ԵR-ը, եւ դրանից հետո նույն այդ ընթացքում, որ գրանում էի այդ նախագիծ, այդ պրոյեկտը 360-ը սկսեցինք, 360-ը ոնց որ Հայաստանից սկսեցինք bootstrap լրիվ $1000-ով, այն որ ինչ կարողանք անենք, որ այս ամեն ինչ իր մեջ ներառի, հետո հասկացանք, որ ամեն ինչ պետք չի ներառել, պետք է կոնկրետ product-ը fix-ել, եւ դրանից հետո սկսեցինք scale-անել ամբողջ աշխարհ։ Հիմա 32 քաղաքում ենք աշխարհում, աշխատում ենք շատ մեծ partner-ների հետ, ոնց որ Lonely Planet-ն կամ TripAdvisor, Get Your Guide, այնս աշխատում ենք էլի մնացած մեծ ընկերությունների հետ, օրինակ T-Mobile եւ այդպես։ Շատ հետաքրքիր է, ես ուզում եմ երկու կարևոր դրվագ առանձնացնել, որը իմ համար, կոնկրետ իմ համար, երիտասարդ մարքեթոլոգ, որը որ ենթուզիազմով տենց գնում է գործի 2010-ականներին, շատ հետաքրքիր եղավ։ Առաջինը innovation talks-ներ, քո Արմենի կազմակերպած, հիշում եմ, որ այն ժամանակ Պողոսյան Garden Սիրարների այգին ինքը տենց խոտերի վրա նստելը գրեթե տաբու էր, տենց մարդասպանության նման, ու այդ ժամանակ էր, որ դուք այդ բանը մոդելն արեցիք, որ պրոյեկտորը բերած էր, պրոյեկտորը դրած էր բացօթյա, ու անես չէր էլի, որ դից ասենք կոവിഡ്ի պատճառով էր այդ ամեն ինչը, այլ ֆորմատն էր, տենց բացօթյա, ու ամեն մեկը ինչ որ մի բան էր ներկայացնում, ինչ որ մի product էր ներկայացնում ինովացիաներից, եւ այսօրվա պես հիշում եմ քո ներկայացածը TED-ի
Sixth Sense պրոյեկտի մասին էր, մի հատ հնդիկ ուսանողի, որի տենց աշխատանքներ էդ Sixth Sense-ը, ու էդ ծրագիրը, էդ նախագիծը ու էդ օրը իմ համար տենց կողմնորոշիչ եղավ ընդհանրապես դեպի digital marketing, ընդհանրապես digital-ի աշխարհ գնալ է, տարումով շնորհակալություն քեզ։ Ես հիմա սենց մի բան եմ ուզում հարցնել, որը որ շատ կարևոր է, օրինակ ստարտափերների համար, հա, որտեղից ես գտնում այդ կենսական էներգիան, նոր բաներ, նոր սենց ինչ-որ մեղվի փեթակներ բզբզելու համար, որտեղից այդ իդեաները գալիս, որտեղից այդ ենթուզիազմը, որ սենց անպայման բզբզես ու գտնես այն պրոդուկտը, այն մոդելը, որը որ հնարավոր է որ կրակի, ինչ պետք է անեն մարդիկ։ Հետաքրքիր հարց է տալի, ինձ թվում է ոչ մեկ չգիտի այդ ենթուզիազմը որտեղից է գալիս։ Իհարկե ես ինձ եմ հասկանում, որ կան մարդիկ, որոնք սպասում են այդ ինձ, որ նստենք սպասենք, հեսա մուզան կգա, այդի սխալ մտածումը, պետք է աշխատել ու այդ աշխատանքի ժամանակ է գալիս այդ ամեն ինչը, ու այդ բոլոր հնարավորությունը գալիս է նաև ավելյալ աշխատանքի տեսքով։ Տենց չի էլի, որ դու նստում ես, ինչ-որ մի բան աշխատում ես, մեկ էլ հոպ, սաղ ստացվեց, չէ, մեկ էլ հոպ, ինչ-որ մեկը լավ աշխատանք առաջարկեց, լավ գաղափար, դու արեցիր ու դեից ամեն ինչ գնաց։ Չգիտեմ որտեղից էներգիան գալիս, երևի հենց boring-ը ալնում, պետք է մի հատ ինչ-որ նոր բան հորինես։ Ես side project-ներ ունեմ շատ, որոնք որ բավականին լավ գտնում են, ու մի հատի մասին երբ լսած գտնեք բոլորը, դա Awesome Foundation-ն է, որը որ 2013-ին, որ boring էր, մտածեցի, որ մի հատ հավես բանը պետք է անեմ, որ շատ պրոյեկտներ անենք Հայաստանում, այդտենց սկսեցինք ու արդեն 7 տարի է անում ենք։ Եթե չեմ սխալվում, ինքը հավաքված են դիները, չէ՞, մարդիկ, ովքեր որ ֆոնդին գումար են տալիս ամեն ամիս, չէ՞, ու ամեն ամիս այդ հավաքված գումարով ինչ որ մի հատ public ֆինանսավորում է տեղի ունենում։ Այո, ինչ որ գրանտ է $1000-ով, մի հատ վերջինի մասին պատմում շատ հավեսա, որովհետև Ջայել ժողովրդեն Իջևանի կողմեի գյուղերից ուզում են guest house սարքեն, բայց ամբողջությամբ ինքնուրույն։ Այսինքն ոչ մի investment չեն ուզում, ոչ մի ինչ, ոչ մի բան չեն ուզում, նա տուն են գտել, որ լքված է, ուզում են hostel սարքել։ Եվ այն ինչ որ դիմել էին, խնդրում էին, որ մենակ գործիքներ առնենք։ Մենք են հավեսով էին այդ ամեն ինչ ներկայացնում ու խոսում։ Չնայած որ ասենք technological ինչ որ խնդիր կար, լավ չէր լսվում online-ն էր ամեն ինչ, բայց մեկը ասենք, հա, ես ինձ մեր մարդիկ $1000-ը բիճում ասացինք, որ գնանք մենք ինքներուն կառնենք այն ինչ որ իրենց պետք է, ու կտանենք, դաժե պետք է չեք որ Հայաստան, Երևան, որ դա ստանաք։ Իրանք գործիքներն էին ուզում, ոչ թե փող ուզում էին գործիք առնել, ասում են մեզ այդ ռնդան ու այդ չագուճը առեք, այո, ույնա, ասում եմ հիմա այդպես շատ հետաքրքիր է։ Օքեյ, Աբջան, հիմա գալով մեր տենց PMP-ին կամ project management-ին, մի հատ սենց հարց է ինձ հետաքրքրում, որը որ էլի տենց հիշում եմ project management-ի ամենակարևոր սենց համար առաջի դասից, որ ցանկացած project պետք է ունենա սկիզբ եւ ունենա փակվող ավարտ։ Եթե project-ը չունի ի սկզբանե փակվող ավարտ, ուրեմն մենք կրված ենք այդ project-ում, հա։ Իրականում կյանքն էլ է ցույց տալիս, որ կյանքի ցանկացած պրոյեկտում տենց է, բայց կան պրոյեկտներ, որոնք որ չես կարա ի սկզբանե փակես, խոսքը վերաբերվում է կյանքի պրոյեկտներին, հա, ընդհանրապես ապրելու։ Հարցս վերաբերվում է հետևյալին, որ օրինակ եթե ինչ-որ մի հատ տեխնոլոգիական պրոցես է, որին որ փորձում ես մասնակցել կամ ռիվյու անել կամ կողքից կարծիք տալ, սովորաբար ինչ մի քանի հիմնական բաներին ես առաջին ուշադրություն դարձնում, ինչն է որ սենց ամենացայտունն է քո համար, որ եթե դա կա, ուրեմն պրոյեկտի մեջ պետք է մտնել, եթե չկա, ուրեմն ինքը ստոպ պրոյեկտ է։ Շատ հարցեր կան ու շատ այնս կետեր կան, ես ինձ համար ամենակարևորն է, որ առանձնացրեմ, դա որ արդյոք հիմա ճիշտ ժամանակն է դա տեղի ունենա։ Ինձ թվում է ժամանակը մոտ 50%-ն է ամեն ինչի։
կարևոր չէ ինչ թիմ ունես, ինչ idea ունես, ինչ ունես, բայց հենց այդ product-ի համար, հենց այս բախնա կարևոր, որպեսզի տեղ ունենաք, նույն Airbnb-ին երբեք հնարավոր չէր, եթե 2008-ին չլիներ այդ ֆինանսավի կրիզիսը, երբ որ financial crisis-ը, երբ որ մարդկանց cash էր պետք, ու ինքը շատ հարմար պահին, որովհետև այդ ժամանակ որ investor-ին ասում էիր, այդպես կարող ես բնակարանում մի հատ սենյակ վարձես, ասում են, ով ա թույլ տալու, լրիվ անծանոթ մարդ գա, իսկ մարդու տունը մնա։ Դու պարզվեց, որ դա ահավոր մեծ բիզնեսա ու այս մարդիկ ճիշտ էին կռահել, բայց ճիշտ էին կռահել, որովհետև հենց այդ պահին էր դա տենց շատ լավ բիզնես, որովհետև մարդկանց քեշ էր պետք։ Մնացածը իհարկե այդ execution-ի մասն է, որ դու թիմ ունես, որ deliver-ը անում ու մարդկանց դա պետքա։ Այդ ամեն ինչը իրար հետ հավասար բռնելը շատ դժվար է, այսինքն մի բանը կա, մյուս բանը չկա, թիմը կա, լավ գաղափար չկա, լավ գաղափար կա, թիմը չես կարող ձևավորես, չգիտեմ, տենց ինչ-որ կրիտերիաներ կան, ամեն դեպքում այդ որ scale լինի, դա մյուս կարևորը, այսինքն դու կարող ես շատ լավ բիզնես սարքես, բայց իր մաքսիմում պատահոքը դա 100 միլիոնը, ու շատ ինվեստորներ հենց այդ քեզ այդպես ասում են, մենք հաշվարկեցինք, դու մաքսիմում կարող ես աշխատել տարեկան 100 միլիոն դոլար, այդ մեզ ձեր չի տալիս, կներես, մենք ինվեստ չենք անում։ Ինչքան ուզում ես լավ գնա ամեն ինչ, ինչքան ուզում ես արագ աճես, երբ որ դու սարքես մի բան, որը որ հնարավոր չի սկիլ անել, այդտենց սահմանափակում կա։ Ուստի հարցը ինվեստորներ չի, դու կարող ես երջանիկ սարքես 100 միլիոնանոց բիզնես, դա շատ լավ բիզնես է, անգամ ծախես է իրեն, բայց էլի ոնց որ իմաստն անում ա, որ այդ հնարավոր չի, հեշտ դժվար է մեծացնել, այսինքն միշտ ու խնդիր ես ունեն նույն մարդիկ նույն բանն են պատասխանելու միշտ քեզ, եւ դա մասշտաբայնացման հետ խնդիր կա, որտեվ տես օրինակ շատ բաներ կան, որոնք որ հաջողում են, բայց միշտ սկզբնական փուլում իրան ֆիքսում են, որ չգիտեմ, իրանք կամ շուտ են սկսել կամ ուշացրել են, բայց ի վերջո ֆիքսվում է, որ տվյալ ասենք պրոյեկտը հաջողում է, հա, օրինակ ամենահասարակ օրինակը մեր innovation talks-ը, որ անում էի, ինքը ժամանակին էր, թե չէ։ Հա, շատ ժամանակին էր, ափսոս որ մենք չկարողացանք իրեն կրկնողական ու շարունակական սարքենք, մարդիկ շատ մեծ հետաքրքրությունով գալիս էին եւ լսում էին, ու միշտ կա ինչ-որ հետաքրքիր բան, ինչի մասին պատմես։ Փաստեմ, այո, փաստեմ։ Ցավոք, իմ կարծիքով խնդիրն անում էր, որ որպեսզի մի բան այնտեղ շարունակական հա աշխատի, ինքը պետք է նաև գումար բերի, դա այնտեղ շատ հասարակական էր, պրոյեկտորի իմներ Սարատն է ասել էր, օքեյ, մի ասես պրոյեկտը, այնտեղ սպիտակ սքրին կսարքեմ, արեք, այդ բանին այնտեղ հարմար ասել էր։ Հասկացա։ Արի մի քիչ էլ հետ գանք մեր 360 stories, ուրեմն ես հիշում եմ, եթե չեմ սխալվում, 3-4 տարի առաջ Barcamp-ի ժամանակ, երբ որ Հայաստանում չկար ընդհանրապես 360 կամերաները կամ 360 ֆորմատով նկարվող, ասենք, ֆոտոն, որպես այդպեսի նույնիսկ ինքը պլատֆորմ չուներ publish անելու, Barcamp-ի ժամանակ 360 stories-ի տղաները ցույց էին տալի, ոնց կարելի է Canon կամերայով եւ մի հատ այդ, չգիտեմ, ոնց է սլայսերը կոչվում, դրանով ստանալ, հա, 360 ֆոտո, ինչ ծրագրային ապահովումով, ինչ լուծումով։ Ու ես հիշում եմ, եթե չեմ սխալվում, 313 լսարանում էր Barcamp-ի, Barcamp-իստները գիտեն այդ լսարանը, ու այնտեղ շնչելու օդ չկար ֆիզիկապես, սենց արդեն մարդիկ սենց մտածային արդեն այդ բանի մեջ։ Ես ուզում եմ հետևյալ հարցս, էլի, որտեղից առաջացավ այդ իդեան, որ 360 աստիճան ֆոտոներ են պետք, ու ամենակարևորը այդ հնարավորը կոմերցիոն կերպով շատ լավ սարքել փող։ Ոնց է։ Գաղափարը կար ու մենք առաջինը չենք, այսինքն շատ ընկերություններ կային, որ անում են, Google-ը իհարկե Street View-ներ անում, ու Google-ը այդ ոնց որ հատուկ ծրագիր ուներ, trusted photographers։ Խնդիրը ստեղ ավելի մեծ էր, թե ինչպես էտի սարքել scaled ամբողջ աշխարհում, որ ինքը մի նենց product դառնա, որը որ մարդկանց կհետաքրքրի։
Եվ հենց ինչու անունը 360 stories, որովհետև ոչ միայն 360 տեխնոլոգիային է վերաբերվում, բայց նաև ամեն ինչ պատմությունների մասին, այսինքն ինչպես մենք պատմությունները բերենք կյանք։ Ու այդ ժամանակ այդ vision-ը մենք ունեինք, որ այդ պատմությունները շատ բան կփոխեն ապագայով։ Այ որ AR ակնոցները քո ակնոցների նման լինի ու մենք քայլենք Երևանով, մեր պատմությունները կտեսնես հենց այնտեղ, որտեղ որ իրենք դրված են virtual։ Եվ այդ էր ամբողջ գաղափարը, բայց իհարկե որպեսզի հասնենք այդ ապագային, որը հենց որ դեռ չենք ասել, ի դեպ, բայց մենք մտածում ենք, օքեյ, ո՞նց ստեղծենք այդ կոնտենտը, որը որ շատ արագ սկեյլ կլինի։ Իհարկե սկզբից որ մենք կարող ենք ստեղծել ու դրա համար կարող ենք փող աշխատել, որովհետև մենք ենք նկարում, այդպես ամեն ինչ սկսվեց, բայց հիմա այդ կամերաները ու այսօր այդ տեխնոլոգիաները, որ այն ժամանակ ցույց էինք տալիս, դա մի հատ փոքրիկ sense կամերա կնոպկեն սխում ես, եւ դու մի անգամից այդ նկարը ունես հեռավսի մեջ, որ իսկ սկսես որ դե ուզում ես, տեխնոլոգիան շատ շատ արագ զարգացավ, որակը ահավոր փոխվեց։ Հիմա GoPro-ն ունի մի կամերա, որը կոչվում է GoPro Max։ Ես ի դեպ որ կտամ չառնել հասարակ GoPro L սրանից հետո, որտեղ ոնի մաստա դու առնում ես GoPro ու հիմա մտածում ես որ կոմը պայես, որ դե ամենահետաքրքիրը։ Իսկ հիմա դու ունես մի հատ կամերա, որը որ ամեն ինչ նկարում, ու հետո վերջում կարող ես post production-ում որոշես թե որ անկյունն է քեզ ամենահետաքրքիրը։ Եվ այդ փոխումը ամեն ինչ, ու այն մեջ ժամանակ եմ ինք հասկանում ենք, որ այս տեխնոլոգիան ու այս մոտեցումը փոխելու է շատ բան։ Եվ եթե մենք lead անենք, մենք ստեղծենք այդ գաղափարը, մենք կարող ենք ինչ որ յուրատուկ բան ստեղծել ու միշտ եմ մտածում ենք, որ կոնտենտը ստեղ շատ կարևոր է լինելու, որտեւ երբ որ դու ունենաս տենց շատ հավես ակնոցներ ու գնաս փողոցում մանգալու, այն ով որ ունենա ամենամեծ կոնտենտը, այդտեղ ես դու նայելու ռեստորանները, այդտեղ ես դու նայելու մնացած ամեն ինչը։ Իհարկե Google-ը շատ մեծ կոնտենտ ունի, բայց այդ առումով Google-ի engagement content-ը շատ ավելի թույլ է, իրենք շատ ավելի ստապորային ստանդարտ ինֆորմացիա են քեզ տալիս, որը երկե դու կմիացնես, բայց այնով որ ամենահետաքրքիր ինֆորմացիան կտա, դա հաղթելու է անպայման։ Հա, փաստեմ, որ ձեր կայքում, օրինակ հատկապես Հայաստանի պատմական տեղերը, որոնք որ նկարված են, իդեպ առաջին անգամ ոնց որ դուք եք, չէ՞, որ դրոնից 360 եք նկարում, որը որ ասում եմ, շատ ֆանտաստիկ նկարներ է, մեր ունկնդիրները ես խորդ կտամ, եթե ժամանակ ունենան, ոչ թե ժամանակ ունենան, այլ անպայման մտնեն մի հատ ձեր կայքում նայեն, որովհետև իսկապես հատկապես Հայաստանի պատմական վայրերում, հուշարձաններում, ասենք, չգիտեմ, մի 50 մետր բարձրությունից դրոնով 360 աստիճան ֆոտոներ են արած, որոնք որ դաժե sense zoom ես անում, մոտենում ես ու նայում ես։ Ու ամենակարևորը, ապա ասած, որ կողքը հնարավոր է նաև լինի story-ին, թե դա ինչ վայր է, ինչ է, ոնց է, որտեղ է, նաև իր պատմությունը, որովհետև ոչ թե մենակ այդ նկարնա վիզուալն է, այլ նաև իր storytelling-ն է, թե ինչ է, որտեղից է գալիս, հա։ Այս առումով ասում եմ ձեզ շնորհակալություն, որովհետև նաև մեծ աշխատանք եք անում, այնտեղ ինչ որ արժեքներ ֆիքսելու, ոչ թե մենակ հայկական, նաև դա վերաբերվում է, օրինակ ասենք, հիշում եմ, որ գնացել եք Իտալիայում այն բանի հայտնի հրապարակներում, տենց 360-ներ, իրանց սթորիներն էր, իրանց պատմություններն էր, ու դեռևս ասում եմ, այն ժամանակ այդ COVID-ի խնդիրը չկար, տենց շատ հեշտ հնարավոր էր ճանապարհորդել, բայց փաստը այն էր, որ քո տունը, քո համակարգչի դիմաց նստած դու կարողանում էիր կպնել այդ touchpoint-ը ունենալ այդ պատմական վայրերի հետ, այդ առումով ասում եմ մեծ աշխատանք է։ Ոչ միայն Հայաստանի, նաև Արևմտյան Հայաստանի։ Եվ գոլում են մոդելը, որ մենք դեռևս ունենք ու հույսով ենք, որ չեն կանդելու, բայց մենք արդեն ունենք այդ ամեն ինչը շատ մանրամասն նկարված։ Այո, այդ առումով վստահ եմ, դա մեզ հետագայում պատմականորեն հաստատ օգնելու է, որովհետև ինչը թվային է, ինչը ինտերնետում է, այդ հնարավոր չի վերացնել, ու այդ առումով ասում եմ, էլի մեծ գործ է կան։ Կուզեմ մի քիչ պատմես թիմի մասին, ովքեր եք, քանի հոգի եք, ինչ սթաֆ եք, ու միանգամից նաև sense plan-ի անցնենք տեխնոլոգիական լուծումների մասին, ինչ օրինակ սարքեր եք օգտագործում, ինչ կամերաներ եք օգտագործում, օրինակ
չգիտեմ, դու վստահորեն հանդիպել ես Bentley and Campaign-ը, չէ՞, 72000 մեգապիքսելանոց ֆոտոն, NASA-ի տեխնոլոգիայով ֆոտոգրաֆը, որ բանի կամուրջի վրա Bentley լոգոն մեքենայի մեջ, որ նկարել էին, չգիտեմ, ունեք արդյոք դեն սարք, թե չէ, ուտեց, մի քիչ սթաֆի մասին ասա, հետո սարքերի մասին։ Թիմը հիմա մոտ 22-25 այդ ամբողջ բոլոր իմ ֆրիլանսերները իրար հետ վերցրած Երևանի թիմը ավելի փոքր է, նույն ծրագրավորողները եւ կոնտենտ մարտիկ, մենք միջազգային ենք բավականին, հիմա օրինակ մեր AR դիզայները Պրագայից է, back-end-ը Հնդկաստանից է, Unity-ն նաև Ուկրաինայից է եւ տարբեր երկրներից, որտեղ որ երկրի US-ում մարդիկ, որոնք օգտվում են freelance, բայց իմաստն ամբողջությամբ որ մենք փորձում ենք միջազգային ու remote լինենք, core team-ը իհարկե հայերով ենք ու Երևանում ենք ստեղծել այս startup-ը, որ չենք, ես չեմ ապրել դուրս այդպես ստեղծել, այլ ստեղծվել է այստեղ ու սկսել է Հայաստանից ու ոքան շատ client ենք ունեցել Հայաստանում, երբ որ սկսել ենք, հենց որ bootstrap ենք արել հենց առաջի օրվանից։ Չնայած հիմա որ funding-ը ունենք ամեն ինչը։ Տեխնոլոգիապես հետաքրքիր բաների մասին պատմեմ, թե ոնց մենք adopt եղանք COVID-ին, որովհետև ինչ որ մենք անում ենք, when you sure sarcoming, սա տանում ենք նրան, որ publisher ենք այս տարի եւ իհարկե COVID-ը տեղի ունեցավ։ Եվ travel, այն ժամանակ ես մտածում եմ, որ սա ո՞նց ինչ անում ենք travel-ի մեջ, որ մի հատ կրիզիս եղնա։ Ինչ ենք անելու ու այդ ամեն ինչը իհարկե տեղի ունեցավ։ Pastor-ն դու ես, այդ սա։ Բայց հետաքրիրը նանում էր, որ մենք պատրաստ ենք, նո պատրաստ ենք, երբ որ startup-ես անում, միշտ գիտես ինչ ռիսկեր կան ու ինչ կարող ես անես։ Եվ մենք իհարկե քանի որ content ունենք, այդ շատ մեզ օգնեց, եթե content չունենանք հակվելու ենք։ Եվ սարկեցինք մի հատ հետաքրքիր մի բան։ Հիմա անում ենք virtual live tour-եր մեր content-ի մեջ, դա ոնց որ street view-ն mix-անես Google Hangout-ի հետ։ Այսինքն մենք կարող ենք հանդիպել, տեսնել local մարդուն, որը Rio de Janeiro-ում է, այդ մարդը նաև հիմա street view-ում է գտնվում, եւ մենք գնում ենք մանգալու տարբեր տեղերիում, եւ ես պատմում եմ պատմություններ եւ interactive նոր լրիվ ձևի interaction and talis, այսինքն դու ոչ թե ուղղակի նստում ես ու վիդեո ես նայում, այլ դու իրոք մասնակցում ես ու իրոք ունես այդ զգացմունքը, որ դու հիմա այնտեղ ես ու դու գայդի հետ մանես գալիս, եւ քեզ ասում են դու ես արա, այն արա, ստեղ սխմի, ստեղ գնա, ես արա, այդ պատճառով դու ոչ միայն ոնց որ նստում ես ու լսում ես, այլ դու մասնակցում ես կոնկրետ գործողություններով, որոնք որ շատ նման են իրականությունում կատարվող, երբ որ տուրիստ ես ու գնում ես իշխորտեղ այդ գործունեին։ Եվ բավականին հետաքրքիր է, մարդկանց շատ է դուր գալիս, մենք շատ արագ դեմոս արկեցինք, տենց օգտագործելով ինչ կարող էինք, շատ արագ կպցրեցինք ու սկսեցինք validation մանկալ, հարցեցինք շատ մարդկանց, ինտերվյուներ արեցինք, եւ հիմա 3 vertical-ում ենք աշխատում, մեկը է տենց pre-travel ուրեմն information-ն, այսինքն օրինակ դու ուզում ես գնաս Thailand, եւ ուզում ես ընդդեղ ինչ որ մեկը քեզ մանտա տանի տարբեր տեղեր, դու կարող ես միանաս այդ մարդուն, այդ մարդը քեզ ամեն ինչ ցույց կտա Թայլանդում, ու դու կարող ես բուք անես այն տուրը, որ քեզ պետքա, ու արդեն վստահ լինես, որ այս մարդը այն մարդն է, որի հետ ուզում ես այդ գնաս այդ տուրը, ոչ թե random մարդու գտնես, այդ մի ուղղությունն է։ Երկրորդը այդ education-ն է, որ art, history ու cultural classes. Basically it's all dasen dasere արդեն հնարավոր է անել virtual, օրինակ French Revolution դասը գնաս Փարիզում, ամբողջ դասարանով մանգաս ու այնտեղ սովորես, եւ երրորդը որը մենք նայում ենք դա team building-ն է, այսինքն դու քո թիմը որ հիմա remote ամբողջությամբ գալիս ես միանում ես մի վայրում, որտեղ որ հենց local-ի հետ գնում ես ամեն ինչ explore-սանու, ու քեզ ավելի scavenger hunt type հարցեր են տալիս ու խնդիրներ են տնում escape room-ի նման, բայց virtually ու collaborate, այսինքն թիմի հետ էս անում։ Այդքան հիմա ուղղություն ունենք եւ իհարկե մեկի վրա ենք աշխատում դեռ, բայց մնացածն է նույնպես research ենք անում։ Ինձ օրինակ երեքն էլ շատ հետաքրքիր ռեզոնանս տվեցին, մասնավորապես միշտ այնպես է, չէ՞, ճանապարհելուց առաջ ընդհանրապես տուրիստը ուզում է կանխատեսելի լինի իր ճանապարհությունը,
որովհետև սովորաբար միշտ տուրիստին տեղացիները գցում են, չէ՞։ Ու այդ կտրվածքով սենց ասած նախապես բուք անել, նախապես նայել, պլանավորել, թե ինքը ուր պետք է գնա ու ինչ պետք անես, իհարկե էսի շատ լավ ֆանտաստիկ հնարավորություն են մարդկանց, ովքեր ճանապարհում են։ Երկրորդ ուղղությունը, որը որ ըստ էության սենց ասեմ, էլի շատ արդիական է ու կոնկրետ հիմա արդեն սկսել է պահանջված լինել այդ ուղությունը, այդեղ պրոստը չի էլ վիճարկվում այդ հարցը, ու ինձ իսկապես շատ հետաքրքրեց հատկապես երրորդ ուղությունը, որովհետև ես էլ օրինակ ունեմ թիմ, որը որ շատ երկար ժամանակ ռիմոտ ենք աշխատել ու հիմա փորձում ենք սենց կամած-կամածելի օֆիս վերադառնալ, ինչ որ մի մասը գալիս է, ինչ որ մասը չի գալիս, կամ ինչ որ որոշակի հերթականություն ենք սահմանում, որի արդյունքում որ էլի այդտենց այդ թիմային աշխատանքը, թիմային ոգին կորում է, ու մեր թիմ բիլդինգը մաքսիմում լինում է, ասենք արևոտ օրերին թիմով, ընտանիքներով հավաքվել, իջնել միտեղ ձոր, խորոված անել բան, բայց այն դասական թիմ բիլդինգը, որը որ գնում ես ինչ-որ խնդիրներ լուծելու, ինչ-որ ворքշոփեր անելու եւ այլն եւ այլն, տեխնիկապես լրիվ տեղափոխվել է օնլայն, որը որ լրիվ ուրիշ է։ Հիմա кайֆ կլինի, որ էլի օնլայնում, բայց ըստ էության նաեւ բոլորով վիրտուալ հավաքվենք ինչ-որ միտեղ ու ինչ-որ մի գործողություն անենք, ասում եմ, հետաքրքիր ուղղություն է, միգուցե օրերից մի օր փորձենք, չգիտեմ։ Իսկ մի հատ սենց մի բան, հիմա որպես ստարտափ ինչ փուլում եք գտնվում, ինչ ինվեստիցիաների եք պատրաստվում կամ ունեք, կամ ընդհանրապես մտածում եք դրա մասին, ինչ էտապում է, եւ ընդհանրապես որպես ստարտափ իր զարգացման մասով ուղղահայաց թե հորիզոնական վիճակում եք, այսինքն դուք հիմա զարգացնում եք լինիաները, թե հիմա մտածում եք բուստի մասին, բիզնես լուծումների, էլի բաբշե։ Իրականում են ինչ որ անում ենք, էլի այն հին վիժնից են գալու հիմա, մենք բավականին շատ գործ ենք արել, բայց դա չի նշանակում, որ վերջնական product-ը պատրաստ է։ Այստեղ շատ կարևոր է ասել, որ մեր product-ը հիմա աշխատում է mobile ու desktop, բայց մեր իսկական նպատակն է դա AR ակնոցների մեջ, որ ամեն ինչ աշխատի։ Եվ մենք հիմա the seed leveling, եթե դենս վերցնենք, նույն funding-ներ ենք հիմա այդ ուղղությամբ գնում, ունենք որոշ funding հիմա արդեն, եւ նպատակն է մեր դուրս գալ B2C market, եթե այդ ոնց որ թերմինը ինչ որ ձևի, այդ consumer market-ն է։ Այսինքն B2B ու այն մնացածը ինչ որ անում ենք, այդ սաղ շատ լավ է, այդ սաղ շատ scalable է, բայց մեկը travel է, B2C-ը։ Եվ մեր նպատակն է լինել ոնց որ forefront, it's AR VR travel, եւ ոնց որ ստեղծել մոնոպոլի այդ ոլորտում, որովհետեւ մենք ունենք բավականին content եւ մենք ունենք բավականին partnership, որպես էլ ունենք։ Իհարկե այդ պայմաններում, որ մյուս տարի travel-ը վերադառնալու է, այդ շատ կարևոր է, որովհետեւ աշխարհը փոխվել է, այդ ու խոսում ենք team building-ի մասին, պատկերացրա, որ դու ունենայիր 200 աշխատող, ու միշտ որոշեիր, որ office-ը 5 անգամ փոքրացնում եք, միաժամանակ office-ում կարող ական, չգիտեմ, 30 հոգի, մենակ հանդիպումների կամ ինչ-որ կոնկրետ օրերի, մնացածը ընդմիշտ փոխվում են remote։ Այ հիմա լրիվ ուրիշ challenge-ը դառնում team building-ը։ Անկեղծ դրա մասին հիմա մտածում եմ, բայց հələ չեմ գտել, էլի այդ օպտիմալ տարբերակը։ Դա ու այդ հիմա կո մենակ քնտիրը չի, շատ HR-ների հետ եմ շփվել, team leader-ի հետ եմ շփվել, team building-ը իրենց մոտ լրիվ ուրիշ է, ոնց պատվիրեմ բոլորի համար միաժամանակ գինի, բոլորս նստենք նույն գինին խմենք ու deliver անեմ բոլորին, ոնց որ այդպես այդ level-ի է հիմա team building-ը, ու շատ challenging-ը, եթե հիմա Հայաստանը source գնում ենք, ոնց որ մոռացած են որ COVID կա, դե հա, հսա իշնում ենք կասկադ, հա, բայց բանում US-ում այդպես չի, ու Կալիֆոռնիան փակվում է նորից, ու սա Silicon Valley-ն
այդ խնդիրը ունի Mm-hmm. ու շատ մեծ ընկերություններ են միշտ որոշել են որ օֆիսը գրեթե չեն ունենալու ու դա շատ մեծ փոփոխություն է եթե նույն կերպ շարունակվի մոտակա 6-ից 7 ամիս փոփոխությունը իրոք ան վերադառնալի կլինի ոնց որ դժվար կլինի վերադառնալ այն մեր ստանդարտ օֆիսային կյանքին որովհետև բոլորս արդեն սովորել ենք որ ես ինքս Երևանում որ կարող եմ շուտ տեղեր գնամ ինձ համար արդեն մի տեսակ բայց ոնց պտտունը չպետքա նստեինք հիմա իդեպ ինձ համար ավելի պրոդուկտիվ է երկրից աշխատել բայց մեկը կան գործեր որ հնարավոր չի ռիմոտ անել պետք է անպայման կոլաբորատիվ միջավայրում ունես այդ միջավայրը ստեղծելը շատ մեծ խնդիր է ընկերությունների եւ մենեջերների համար։ Դրա համար ցանկացած մարդուն երբ որ պատմում է այդ խնդիրը ու պատմում է մեր լուծումը, սա ասում են շատ լավ է, շատ кайֆ է։ Երբ որ տեստ են կանում, դեմո են կանում, այդ վաղ вообще այն որ վաո, ասած մի ժամ փոխվեցին մեր կյանքից ու իրոք հայտնվեցինք այդտեղ։ Հենց այդ է իմ նպատակը, որ ոնց անենք այդ product-ը ոչ միայն մի անգամ անելու լինի, այլ ուր են գնում մյուս ամիս, ուր են գնում երկու շաբաթից, ում հետ ենք նոր մարդկանց հետ հանդիպելու, ինչ նոր challenge-ներ ենք ստանալու, ինչ նոր խնդիրներ ենք լուծելու, այդ տենց եմ ուզում որ լինի, իհարկե դա ժամանակապահանջելու, ու ես մի հատ չգիտեմ, ինչ որ իդեա մտածեցի, ինչքանով այդ կօգնի, բայց օրինակ իմ համար շատ հետաքրքիր կլինի, որ մենք օրինակ թիմում հայտնվենք կապիտան Ջեք Վարաբեի նավի վրա, օրինակ, հա, ու փորձենք լուծել, ասենք, ինչ որ բաներ, հարցեր, ինչ որ խնդիրներ, որի արդյունքում որ կարողանանք փրկենք տենց Ջեք Վարաբեին, չգիտեմ ինչքանով կարա հետաքրքիր լինի, տենց օրինակ պատկերացրա հայտնվեք Հռոմում ու գնաք Վատիկան ու Դեմ Բրաունի Կրքով, հա, ինչոր գնաք, այստեղ ինչ-որ մի բան գտնենք, որ անլոկանում, ուրիշ բան, իհարկե հենց այդ էլ նպատակն է։ Հա, թույն, ֆանտաստիկ է։ Մի հատ sense մի բան, որ ասացիր, թիմը միջազգային է, այս պահին ընդհանրապես թիմի մեծացման մասով մտածում եք թե չէ, ինչ մասնագետ է ձեզ պետք ու ոնց կարան ձեզ գտնեն դիմեն, օրինակ, էլի, որտեվ վստահ եմ մեզ կլսեն ու համապատասխանաբար միգուցե ձեր մասնագետը հիմա մեզ լսում է ու այս ամեն ինչից ոգևորված, ինքն էլ չգիտի, որ ձեր մասնագետն է լինելու, բայց ոգևորված ասում է, «Վաո, ես պետք է գնամ միանամ այս թիմին, որ սենց innovation product ունենամ»։ Հիմա երկու մասնագետ ենք ման գալիս, երկու տեսակի, մենք երկու տեխնոլոգիա ունենք, մեկը JavaScript, որը ի դեպ էլի նույնպես շատ տարբեր է նրանից, թե որ ինչ են JavaScript անում Հայաստանում։ Հիմնականում ինչ որ website-եր են սարքում, իսկ մենք web VR ենք անում JavaScript-ով ու անգամ web AR ենք պատրաստվում անել։ Դա լրիվ նոր աշխարհ է, լրիվ նոր տեխնոլոգիաներ ու շատ քիչ մարդ ուզում է փոխվի, ասում են, փողը աշխատում ու մենք ինչ սա պետք մենք նոր բան սովորենք։ Եվ երկրորդը դա Unity-ն է, որը որ նույնպես շատ քիչ մարդ կա, որակով, որ կարող է լավ որակով product սարքի։ Եվ նույնպես Unity-ն ստանդարտ framework չի game development-ի, որպեսզի լավ սովորես, մոտ 3-ից 4 տարի պետք է աշխատես ու կրտնաջան։ Ես մի դիզայներ ունեի, տղա, ով գնաց բանակ հիմա ծառայում է ու ինքը ինձ առաջի անգամ ցույց տվեց Unity-ն ու ցույց տվեց, այնպես բզբզում էր իր համար ու ցույց տվեց ընդհանրապես Unity-ի հնարավորությունները, ու հետո ցույց տվեց օրինակ այն խաղերը, որոնք որ ստեղծված են հենց Unity technology-ի վրա, ու ժամանակ այնպես ես նոր հասկացա, որ ոնց որ ասում են, տեխնոլոգիան զարգացնում է գեյմինգն ու պորնո ինդուստրիան։ Հիմա ուզած չուզած այդ ուղությունները պետք է պայպայենք, որ տեխնոլոգիաները զարգանան։ Օքեյ, Աբջան, մի հատ ուզում եմ էլի հետ գամ ու հետ գամ տենց էլի
պատմականորեն, հեսա ես վստահ եմ կհիշացնեմ ու դու կհիշես դրա մասին, որտեվ սա երկրորդ բանն է, որ տպավորվել է իմ մեջ։ Դու կարծում եմ քո հետ շփողները, քեզ ճանաչողները վստահորեն գիտեն, որ դու համակարգային կրեատիվ մոտեցում ունես, որ ցանկացած խնդիր, եթե ինքը նույնիսկ կրեատիվ է, ինքը համակարգային կրեատիվ է, որովհետև ինքը ոչ թե սենց ռանդոմնի սենց պահի տակ, այլ երկար սիստեմատիկ աշխատանքի ու կոնկրետ սենց puzzle-ները հավաքելու արդյունքում է ստացվում այդ։ Ու ուզում եմ դրա մասին խոսես ու ասես, թե որքան է դա քեզ օգնում ընդհանրապես աշխատանքում այդ համակարգված creativity-ին։ Հարցին պատասխանի ես քեզ հիշացնեմ շատ հետաքրքիր մի բան։ Okay, իրականում դից բարձ չի այդ համակարգային մտածելակերպը։ Մենք ընդամենը երկարաժամկետ պլանավորման արդյունք է, ցավոք, որը ընդունված չի մեզ մոտ։ Եվ ես չի վերաբերում այն հարցին, որ գործես գնում ընդունվելու, քեզ ասում են 5 տարի հետո քեզ որտե՞ղ ես տեսնում։ 5 տարի հետո ես տեսնում մեր տանը, բայց 5 տարի հետո թե ես ինչ եմ մտածելու, այդ է շատ կարևոր հարցը։ Որովհետև gradation of goals նայես, այսպես դու լավագույնն ես քո քաղաքում, դու լավագույնն ես քո ոլորտում, քո երկրում, դու լավագույնն ես քո ոլորտում ամբողջ աշխարհում, դու լավագույնն ես։ Essence is the degradation կա, դասմեթ հավասքի կա, հիմա ոնո չեմ հիշի, բայց ինքն հենց այդ ամբողջը կոնցեպտի վրա է սարքված, ու սա կախված է նրանից, թե դու ուր ես ձգտում։ Դու կոս ես լավագույնը քո քաղաքում, քո ոլորտում, Հայաստանում այդ այնքան հեշտ է անել։ Դու կարող ես ամենաառաջինը, որ արեց բրոնով նկարներ։ So what? Like 3 միլիոնով երկրում ինչ անեմ, առաջինն եմ ելնելու։ Գրեթե ոչինչ չի նշանակում։ Քթիր հետեւյալն է, իսկ եթե դու պլանավոր ես 10-20 տարի, պլանավոր ես 40 տարի, կամ անգամ քո կյանքից ավել, պլանավորի 100 տարի։ Ինչ որ դու սարքում ես, ոնց 100 տարի հետո էդի կստեղծվի ու կսարքվի, այդ ժամանակ պրոստը ուժ ձև ես սկսելու մտածել, ու այդ հենց դրա մասին է, այդ որ 5 տարի հետո ոնց ես մտածելու։ Բանը Փիթեր Թիլը ինտերվյուների ժամանակ հարցնում է, ինձ մի բան ասա, որ դու գիտես, ու մնացածը մտածում են դրա հակառակը։ Ու դες մի բանա, որը որ դու ես մենակ հասկացել, որտեղ աշխատել ես այդ ուղությունով։ Այս շատ կարևորը հենց այդ մի բանը, որ դու իմանաս, որ մնացածը լրիվ հակառակն են։ Օրինակ, որ բոլորը մտածում են, որ terrorism-ը ահավոր հիմա զարգացել ամբողջ աշխարհում, իրականում դատան ցույց է տալիս, որ terrorism-ը, ասենք 200% քչացել է 50-ականներից, էլի։ Մի բան, որը որ դու յուրահատուկ գիտես, եւ այս սա շատ կարևոր է հենց այդ մտածելակերպի համար, թե որ դու մտածում ես 20-30 տարի առաջ, դու մտածում ես ուրիշ ձևի, եւ այդտեղ կրեատիվ լինելը արդեն երկրորդական է, քան ասենք այն ինչ որ դու ստեղծում ես հիմա, որ 10 տարի, օրինակ, նույն 80-ականներին մարդիկ ոնց էին մտածում, որ ստեղծում էին համակարգիչը, եւ այն ժամանակ սա ասում էին, այ մարդ, ո՞մա պետք է զիբիլովը տանել այդ տունը դնի։ Պատկերացնում ես այդ զիբիլը փոշոտով այդ ուզենալու տուն ունենալ, իսկ հիմա մենք դա ունենք գրպանում, եւ այն մարդիկ, որոնք որ այն ժամանակ իշխում ավելի երկար էր դա մեջը, դեռ հիմա դուքas մտածես մի բան, որը որ 5 տարի հետո է իրականություն լինելու։ Հա, շատ ավելի արագ է։ Այո, իսկ այս կրվա էլի 80-ականներին մտածում էին 20 տարի առաջ, որպեսզի մի բան սարքեին ու եկամուտ չստանային, ինչքան մտածում էին, որ Սթիվ Ջոբսը թույն 100 մարդ է եղել, իրական ամբողջ ճիշտքը շատ աղքատ մարդ է եղել, ու շատ քիչ բան է վաճառել, մինչև այն պահը, որ համակարգիչները ստեղծվել են այդքան արագ են սկսել վաճառվել, ու իրենք հավատացել են մեծ մասը նրանում, որ դա լինելու է իրականություն։ Հասկացա։ Ես ոնց խոստացել էի, ասեմ երկրորդ հետաքրքիր բանը, որը որ էլի շատ տպավորվել է, որ էլի ուղակի կապված է քո հետ, ու էլի 2010-ականներին, կոնկրետ թիվը չեմ հիշում, բայց խոսքը քո ու քո կնոջ IT հարսանիքի մասին է, որովհետև այտենց երև 2010-ականներին ոչ մեկ ինչ-որ սենց շլապայով, սպիտակ սարոշկով, կաբրիալետ մեքենայով ու հարսը առանց հարսի շոր, այտենց հարսանիք չէին անում, ու այդ ֆոտոները ինքը նոն-հաու էր,
ինքը չկար տենց բան ու ինքը շատ սենց տպավորվել էր իմ մեջ ու ասում էի վայ քո արա հլենայի սենց բան էլ հա հնարավորտեվ չկար չի եղել տենց բան կամ կարող ա եղել ա ես չգիտեմ բայց ամեն դեպքում իմ տեսած առաջի զույգն էիք որ նման կրեատիվ լուծում էր ձեր հարսանիքը ու չգիտեմ իմ համար շատ հետաքրքիր էր էլի այդ մոտեցումը ու ես ինչի համար ասացի որովհետև ստեղ կա այդ սիստեմնի կրեատիվ մտածելության եւ այդ մոտեցումը որ դու անում ես այն ինչը որ դու ես ուզում անես դու անում ես այն ինչը որ քեզ ա դուր գալիս եւ դու անում ես դա ինձ ոնց որ դու ես ուզում այդ անես ոչ թե նայում ես շրջապատին ու նայում ես թե ասենք ժամանակը ինչ ա ուզում էլի Ու դա շատ դժվար է անել, որովհետև ցուցանիշները, չափանիշները, ցանկացած հասարակություն, ոչ միայն հայկական, որ բոլորը մտածում են մենակ ստեն թանկ մեքենայով գնահատում մարդկանց, այդպես չի։ Մարդիկ առնում են Ferrari ու Lamborghini, նրանից չէ, որ իրենք ուզում են այդքան շատ փող ծախսեն, դա է ստատուսի սիմվոլը։ Ու իրոք մտածել այդպես, որ okay, ես essence նպատակներ ունեմ ու հիմա ուրիշ ձևը մտածում ու մնալ այդ մտկերին շատ դժվար է իրոք։ Ու ես ասեմ, հենց այդ հարսանիքը, ձեր հարսանիքը իրականում իմ մոտ էլ sense ճտի կա փոխել, որովհետև ես հասկացել եմ, որ շատ կարևոր է մարդու mindset-ը, թե ինքը դեպի ո՞ր կողմ է նայում, ու ամենակարևորը այդ ո՞ր կողմ որ նայում է, ընդեղ ինքը ինչ է տեսնում։ Որովհետև բոլոր մարդիկ էլ կարող են նույն ուղությամբ նայեն, բայց մի մարդը տեսնում է այդ ուղությամբ 100 մետր հեռու, մի մարդը տեսնում է սարերի հետևը, հա, ու այս տեսանկյունից ասում եմ իմ համար տենց շատ հետաքրքիր էր ու չգիտեմ հետաքրքիր բան հիշեցրի քեզ թե չէ, բայց ամեն դեպքում ես տպավորվել եմ այդ երկու փաստերով ու անպայման դա ուզում եի ֆիքսել, էլի։ Իրականում ուզում ենք հեծանիվով գնայինք, ոչ թե կաբրիոլետով, բայց այնքան շոկ էր, որ չէինք հասնի պրոստը հեծանիվով։ Դրա համար այսպես ավելի արագ էր։ Հա, բայց կաբրիոլետն էլ էր, էլի բոմբ, որովհետև ասենք կաբրիոլետը փեսեն ղեկին, տենց ինքը տենց փեսա չի, էլի պրոստը տենց ինչ որ սիմվոլիկ, լավ, օքեյ։ Փաստենք, որ այդ շատ հետաքրքիր էր ու իմ կարծիքով քո պրոյեկտներից ամենահաջողվածներից։ Լավ, եւ Աբջան, մի հատ sense մի հարց, որը որ իմ բոլոր հյուրերին տալիս եմ, խոսքը վերաբերում է հայկական ստարտափին, հայկական ստարտափ էկոսիստեմային, ընդհանրապես ինչ ես կարծում, հիմա մենք Հայաստանում այդ ստարտափ համակարգ է, հա, այն մարդիկ, ովքեր որ ստարտափ են անում, ուզում են աշխատեն, հիմա դեռ շատ հաբեր կան, շատ ինչ որ foundation-ներ կան եւ այլն եւ այլն։ Ինչ ես կարծում, մենք հիմա ինչ փուլում ենք ու Հայաստանում այդ ստարտափ մտածելակերպին ինչ հա պակասում, ինչ պետք է անենք։ Բայց լավ կլինի, որ նայենք մյուս կողմից, է, իսկ ինչ առավելություններ ունենք ու մի հատ ընկեր ունեմ Իսրայելից, ասում է ձեր բախտը ահավոր բերելը։ Ասում ես ոնց է բերելի, landlord country, որ ոչ մի լուրջ trade չունենք, լուրջ ռեսուրսներ չունենք, շատ փոքր ազգ ենք ու շատ փոքր ամեն ինչը փոքր է, ու ասում է հենց այդ դրա պատճառով է ձեր բախտը բերելը, որովհետև դուք այնքան փոքր եք, չեք կարող սարքել product, որը ներքին շուկայի համար է, որովհետև շատ փոքրիկ այդ ներքին ստիպված պետի համաշխարհայինի համար ծա։ Այո, ու հենց այդ առումով էլ ինձ թվում է, որ ինչեր մենք սարքում ենք, ընդհանրապես այդ mindset-ն է կարևոր, թե ում համար է սարքում։ Իհարկե, ով ասել, որ կարաս ցանցը, վատ ցանցը, սուպեր շատ լավ ցանցը, հիմա Լոս Անջելեսում էլ են բաց է։ Բայց եթե մի բան սարքես, որը որ հնարավոր է էքսպորտ անել ու հնարավոր unlimited մարդկանց համար առաքել, այդ տալիս է մեծ հնարավորություններ, online business-ը տալիս է մեծ հնարավորություններ, online product-ները տալիս են մեծ հնարավորություններ։ Իհարկե, համանապակումը դա շփումն է, որովհետև ես նույնպես մտածում եմ, որ Հայաստանում նստած հնարավոր է անել product, շատ դժվար է։
Եվ երբ որ սկսեցի ապրել արտասահմանում, փորձեցի շփվել ու network ստեղծել, այդ ժամանակ հասկացա, թե ինչն է ոնց որ այն բարիերը, որ մեր համար այդ դա funding-ը չէ, դա պասեմ։ Funding-ը ամենահեշտն է, որ լավ product ունես ու traction ունես։ Սա այն թքած է, գնա մենակ թե գրանցի ընկերությունը Delaware-ում, իրենց միևնույն է Հայաստանում է թիմը, Ամերիկայում է թիմը, հա շատ մեծ գումարների մասին խոսալուց իհարկե իրենք պահանջեն, որ դու Ամերիկայում լինես, նորմալ վիզա ունենաս, բայց դա մեծ է, որ 10 միլիոն անցնես։ Երբ որ քեզ պետք է 500,000 կամ 2 միլիոն, ոչ մեկին չի հետաքրքրում դու Երևանում է թիմը թե որտե՞ղ է։ Ավելի լավ, Երևանում ուրեմն քիչ ես փող ծախսում, ավելի երկար կդիմանաս, հաստատ կգտնես product market fit-ը։ Եվ իմ կարծիքով ստեղ խնդիրը հենց մտածելակերպի մեջ է։ Արդյոք սարկում ես մի բան, որը որ հնարավոր է հեշտությամբ տարածել։ Եվ ոչ միայն պահածել, ասենք, եթե դու էլ սկսես, չգիտեմ, LinkedIn-ի նման մի product սարկես, competition-ը շատ մեծ է։ Չես կարողանալու հաղթես crowded շուկայում։ Եվ արդյոք ստեղծել ես մի product, որի մեջ այդ network effect-ը արդեն դրված է։ Եվ ըստեղ այդ կարող ես անես մենակ շփվելով այն մարդկանց հետ, ով այդ արել է արդեն։ Նույն այդ network effect-ի մասին ես այնքան վաղուց էի լսել, ինձ թվում էր ես ամեն մի ստարտափը տենց էի անում։ Միջով չգնացի այդ մեկը ինձ չբացատրեց իմ այդ advisor-ներից, որ network effect-ը էդի չի։ Network effect-ը դա Skype-ն է, երբ որ ես մի հատ Skype ունեմ, ուզում եմ քո հետ խոսեմ կամ Zoom-ը, դու էլ պետք է այդ նույն ծրագրից ունենաս, որ կարողանամ խոսամ։ Ահա դա network effect-ը։ Դու պարտավորվես քաշել այդ ծրագիրը, որպեսզի իմ հետ խոսաս։ Եվ երբ որ չես ցարկում, հա դու կարող ես գնաս համուզես արտակին վերես ինքը օգտագործի։ Բայց դա չի double լինի, չի triple լինի, չի զարգանա, դու չես կա build up on it, այսինքն build up before դու նեսես մի base-ը, հիմա մյուսին ավելացես, դու ինչքան ավելացնում ես, մնացածը գնում են, եւ այդպես չի ստացվում business։ Դրա համար այդ մտածելակերպը մարդկանց հետ շփվելը դա շատ կարևոր է։ Ես գաղափար ունեի, որ ստեղծեն գոնե հայերի այդ entrepreneur դա մասնակերպություն, որ մենք իրար հետ շփվենք, բայց դժվար խնդիրը, անկեղծ ասած, նույն Հայաստանից դուրս հայերի հետ շփվելը դեռ կա կոմպլեքս, որ այդ հերոյին աղքատ բարեկամի կոմպլեքսն է։ Որսանք ասած մարդու հետ երբ շփվում ես, տպավորությունն է, որ ինքը քեզ վերաբերվում է որպես հերո աղքատ բարեկամի։ Հա, որ դու եկել ես փող ուզես։ Բայց բացի փող ուզելուց, դու եկել ես ինչ-որ մի բան մուրաս, իսկ դա վատ է։ Հա։ Միգուցե այդ մարդիկ պետք է փոխվենք, կամ մենք պետք է փոխվենք մոտեցումը, բայց մի օր դա կլինի, ու դա մեր համար շատ մեծ պոտենցիալ կլինի, որ կարողանանք շփվենք, նենց հայր ունենք, որ Նյու Յորքում top business-ներ մենեջանում։ Եթե կարողանաս իր հետ շփվես, ու չէ, advisor լինի, լինի, կարևոր չէ, ուղղակի կարողանանք քալանք խոսենք, սուպեր լավ կլինի։ Իդե ասեմ, հենց այս call-ից առաջ մի հատ call ունեի, կոչվում է Lunch Club։ Lunch Club կարող ցանկացած մարդ գրանցվել, ինքը տալիս է իրեն այն քո հետաքրությունները, ասենք AI-ը մանում, SaaS business-ը սարքում, sense, ու ինքը քեզ մեջանում մի մարդու հետ, ուրիշ վայրից, սուպեր հավես է։ Հիմա ես այն level-ի եմ հասել, որ անգամ VC-ների հետ եմ մեջանում, ու մի VC-ի հետ եմ խոսում, որի հետ պրոստը չաթ ենք, ոչ թե pitch եմ անում, այլ ուղղակի ծանոթացանք, բարե ոնց ես, ինչ կա, չկա, ու խոսում ենք օրինակ defensibility մասին։ Ինքը լիքը լավ idea-ներ տվեց, ես ակարճ pitch ասեցի, ասենք 2 րոպե, ու շատ հետաքրքիր անցավ, ու իրան ասեցի, որ ասենք ոչ մի բան չկա, մենք չենք շփվի, բայց եթե շփվենք, կայֆ կլինի, կարող եմ ուղարկեմ ինֆորմացիա, կարող եմ ոնց որ քննարկեմ, ու ասեց իհարկե քննարկենք, շարունակենք, անպայման խոսենք, դա է ստեղծում հնարավորությունը։ Հասկացա։ Հետաքրքիր էր, իրականում ես էլ այնպես թեզում էի, հիպոթեզում էի, որ Սյուժե մենք օրինակ Հայաստանում ուզում ենք ինչ-որ մի բան անենք, բայց ամեն դեպքում մեզ ոնց որ վերևից սահմանափակում ունենք այդ գիտելիքների, այդ բան, ու ամենակարևորը ուրիշների փորձը մեր մոտ բան անելու, օգտագործելու, ու ամեն դեպքում պետքա փորձել այդ գիտելիքները վերցնել ինչ-որ մի ձևից։ Ուղղակի մենք, չգիտեմ, հայերս մի քիչ այտենց ֆիքսում ենք, որ մենք ամեն ինչ գիտենք, ու այտենց մենթորությունը մեր հակով չի, հա։
Գետի քաններ Դից դեպքը դրան բամում ոչ մի օգնություն հնարավոր չի։ Չէ, այդ լուրջ լուրջ խնդիր է, լուրջ պրոբլեմա։ Ես անձամբ իմ վրա եմ պրոյեկտում, ես էլ փորձում եմ ինչ որ բաներ կա, որ տենց պրոստ ասում եմ, ոնց կլինի ախար, ես էս մարդն եմ, հա, բայց չէ, կամաց կամաց փոխվում է, էլի այդ մտածողությունը, ու վստահ եմ, ում Նուբարախյանին։ Հավոս չգիտեմ, այո։ Նուբարախյանը Ամերիկանում լեկցիա կարդում, հարցրեցին, ինչ մի բան խորհուրդ կտակ, որ հիմա սովորենք, որ մեզ ամբողջ կյանքում օգտակար կլինի։ Մի բան, բայց որ եթե կարողանաս ասես, որ քեզ օգնելա ու այդ հաջողությանս ասես, ասես մի հատ բան խորհուրդ կտամ, սովորեք, դա սովորել արագ։ Դա։ Եթե դու սովորում ես արագ, ցանկացած բան, ասենք SEO, չէ՞, որտեղ հասկանամ, ոնց հասկանամ, ոնց արվում, ինչ է կարդամ, ում հետ խոսեմ, ինչքան արագ կարող եմ այդ սովորեմ, entrepreneur-ը դա անվերջ ուսում, անվերջ, non-stop։ Այսօր ես սովորում սա, վաղ ես սովորում նա, ինչքան արագ սովորեմ, այդքան արագ կլուծեմ խնդիրները, այդքան պարզ բան է։ Հա, համաձայն եմ, կիսում եմ այդ մոտեցումը, ես դաժե տենց ոնց որ կարդում էի, բան կա, չէ, 10,000 ժամի կանոն կա, չէ, որ ասում է, եթե ինչ որ մի բան 10,000 ժամ անընդմեջ մեջ կրկնում ես, դա մոտ 5 տարի աշխատանքային օրերով աշխատել է, բայց եթե օրինակ դրա կեսն էլ ես անում ու անում ես սիստեմատիկ ու անում ես նպատակադրված, վստահորեն, օրինակ 2.5 տարի հետո դու գոնե առնվազն քո ոլորտում կարաս կամ այդ ուղղության մեջ կարաս որոշակի դերակատարություն ունենաս, էլի։ Այդ իրականում դա պրակտիկ օգտագործելը շատ դժվար է։ Մի հատ օրինակ ասեմ, երբ որ համասանում էի սովորում, կար դասեր, որ բաց էի թողնում ու հատուկ էի բաց թողնում, որովհետև հետաքրքիր չէր։ Բայց որպեսզի արագ պատրաստվեի ու գնայի ու չկտրվեի, գնում էի կողքի համասարանը, որը գյուղակացեմյանն էր, գտնում էի նույն այդ օրինակ վիճակագրության մարդուն, ասում էի, որ 10,000 դրամ տամ, կարող ես սախ կուրսը 5 ժամում բացատրես, ասում էր, այդ հնարավոր չի, ասում էի, դու գործ չունես, 5 ժամում բացատրի ամբողջ կուրսը։ Դու չես պատկերացնում, դա ինչ հեք էր, ես ցանկացած կուրս, ցանկացած քննության պատրաստվում էի 5 ժամում։ Դա ու իհարկե դա կապված է մարդուց, որ պետք ես հեշտ եմ ուսումնասիրում ու հեշտ եմ հիշում, բայց այդ նույն այդ հեքը, այդ սովորելու այդ պրակտիկ պետք է հասկանալ, էլ ոնց անել։ Ցույց տաբլոիդներում գրում են, չէ, Ալբերտ զլամալ սիստեմո։ Բայց այդքան հեշտ բան էր, որ դու կոնկրետ ճիշտ մարդուն գտնում ես ճիշտ ձևի, որտեղ այդ նույն ծրագիրն են անում իրենք, հետաքրքիր չէր, բայց դե մեկը հետի պետք է հանձնեի, պետք էր գնալ, չգիտեմ, online learning անել, հետո էլի չհամապատասխաներ, ում էր պետք։ Էդի ամենաճիշտ լուծումն էր, ոնց էլի, եթե պրակտիկ կարողանում ես դա օգտագործես, միշտ աշխատում ա ցանկացած դեպքում, ոչ մի funding, ոչ մի համակարգված ստարտափների էկոսիստեմը քեզ չի օգնի, եթե կարողանում ես դա հեքանես ու կարողանում ես արագ սովորես, կտրես այդ ժամանակը, որտեղ միջին մարդուն պետք է 20 ամիս դա սովորել, ասենք SEO, դու պետք է դա կարողանաս մաստերանես 2 ամսում, դու գնա գլուխ չարթի, ոնց ուզում ես արա, որովհետև դրանից կախված ես ու չգիտեմ պետք է անես, որպես հետո կարողանաս ուրիշ մարդկանց է կառավարես ու մեժեր անես իրենց KPI-ները ու իմպակտը։ Հասկանալի է, շատ շատ հետաքրքիր էր, հատկապես ես վերջի պահը, չգիտեմ, երևի 2 ամիս ես եթեր դուրս չգամ, որովհետև հիմա մի հատ բան կա, որի վրա ուզում կենտրոնանամ, ամենակարևորը արագ սովորեմ։ Ալբերտ ջան, քեզ շատ շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, իսկապես հետաքրքիր էր, ու ես ասում եմ, ինչ որ առումով օրինակ ես համարում եմ, որ դու նաև իմ որպես digital marketing-ի մասնագետ, ընդհանրապես digital տեխնոլոգիաներով հետաքրքրվող մարդ, այտենց որոշակի դերակատարում ես ունեցել, ֆիքսեցի դա ոնց է եղել ու որտեղից է եկել։ Շնորհակալ եմ այդ ամեն ինչի համար, շնորհակալ եմ, որ քո նման մտածող մարդիկ իրանք աշխատում են Հայաստանում ու իրանց լուծումները, թեկուզ բիզնես, կապչունի փող են աշխատում, ինչ անում են, բայց այդ մարդիկ աշխատում են ու արարում են, ստեղծում են հենց այս Հայաստանում, որը որ ավելի երկարաժամկետով հենց երկրին է դիվիդենդ տալու, եւ ոչ թե մենակ
Ալբերտ Պողոսյանին կամ իր շրջապատին իր հարազատներին, տենց եւ կուզեմ դու սենց ոնց որ ասես, ինչ խոսք կուզենաս ասես այն մարդկանց, ովքեր որ ուզում են ստարտափ անեն, ովքեր որ ուզում են, դե Նուբար Աֆեյանի խոսքը ֆիքսել ենք, քո կողմից ինչ կուզենաս ասես այն մարդկանց, ովքեր որ հետաքրքրված են տեխնոլոգիաներով ու միգուցե ինչ որ մեկն է լսելով այնտեղ ինչ որ խորանա տեխնոլոգիաների մեջ ու հետո տարիներ անց հիշացնի այսենց որ Ալբերտ Նայդան այսենց ասած հրել այդ դաշտ։ Լավ, ես ուզում եմ բանի երևի Հովհանես Ավոյանի օրինակի օրինակով ես ուզում եմ հղեմ պատմեմ, որովհետև եթե ինչ-որ մի բան ժամանակա տևում, ու դու մտածում ես չանես, որովհետև դա ժամանակա տևում, ժամանակը մեկը անցնելու է, ավելի լավ է շարունակես այդ անել, որովհետև հիմա որ Pixar-t ունենք ու տենց top ընկերություն է ու տենց մեծացել է, ես հիշում եմ 2008 թվականին, երբ որ տղաներին ինձ ասում էին ինչ են անում, ես մտածում էի, ամարդ, ով այդ է օգտագործել, այնը Photoshop կա, էլի։ Ու այն ժամանակ այս մարդիկ այդ շարունակական 12 տարի արել են, որ հիմա top chart-երում լինեն։ Ու թվում է թե հա ինչ, դե հենա ստացվեց, իրանք wow-ս էին դստացվել, չէ՞, շատ երկար ու շատ դանդաղ, ու ցավոք ասեմ, որ Հայաստանում դենց է լինելու ցանկացած product, նույն Teamable-ից success-ը մնացած product-ներով այս մարդիկ շատ տանջվել են ու աշխատել են, ու մի բան կա, որ թվում է, որ երկար է լինելու, it's okay, մեկը ժամանակ անցնելու է, կարող ես անկապ բաներ անես, բայց եթե դու ոնց որ հաջորդական լինես ու կատարես այդ product-ի վրա աշխատես, focus լինես, միշտ աշխատելու է ցանկացած ձևի, կամ fail կանես, մեկը այդ փորձը ոչ մի դա չի կլինի, հա, կամ կարող ես դժե exit անել ոչ սուպեր մեծ գումարներով, մեկը դա աշխատելն է, ոնց որ հաստատ արժի անել այն, ինչ որ դու երազում ես անես, ես ասում եմ։ Տենց որ ասացիր Pixar-ի օրինակը, ես պրոստը փաստեմ, որ ես արդեն երկրորդ տարինա Pixar-ի paid premium account ունեմ։ Երևի շատ քչերից Հայաստանում, այն էլ ինչի համար, որովհետև տենց որ անընդհատ իմ համար բզբզվում, տենց գովազդա գցում, մի օր ներվայնացա, ասի, «Ալավ ինչքան է, մեկ էլ նայեց, տեսա $10»։ Ասում, բայց $10, $10 ավել լավա տամ, մերոնք են։ Տենց շնորհակալություն Աբջան, հուսով եմ շուտով մենք այդ ձեր պրոյեկտի նորությունների մասին կիմանանք ու տենց նույն Pixar-ի նման նույն մնացած հայկական ստարտափերի, որոնք որ այսօր համաշխարային չարթերում, չգիտեմ, top տեղեր են վերցնում, օրինակ վերջերս CRISPR-ի հաջողություններ շատ ֆանտաստիկ, հետո տենց ունենք նաև էլի ստարտափեր, որոնք ոչ տենց շատ top level, բայց վստահորեն առաջ են գնում։ Շատ շուտով նաև կլսենք 360 stories-ի մասին, որ ինքը համաշխարհային տեխնոլոգիական լուծումների մեջ իր տեղն ու դերն ա ունեցել, ու կհավարտանանք, որ տենց թույն լուծումներ կան հայկական աշխարհում, հայկական հայերի գլխում ծնված։ Մերսի արտակ։ Շնորհակալություն, շնորհակալություն Աբջան, ես հիշեցնեմ, որ այսօր մենք Zoom Room Talk Show-ի շրջանակներում զրուցում էինք Ալբերտ Պողոսյանի հետ 360 Stories CEO-ն, և համապատասխանաբար կհանդիպենք մենք հաջորդ երկու շաբթի, լավ մնացեք, առողջ եղեք, և չգիտեմ, բարձր տրամադրությունը պահպանեք, հաջողություն։